Շմուլիկ, ես իշխի ապասնի ձևով ես հազում, այդղ ասենց կախկում ես, գնա տերեղի քերի այդղա, գնա թոկոլոգի մոտ, թոկոլոգը միա լեսի թոգիր էր, այդ այդղա բեջիշկ գնա տերեղի քերի անոլինակ ես ենոլը գնացի ադամոլոգի մոտ է, ադամս կաշետ, գնացի բանոլոգի մոտ է, կաշետ, Եդո իճա շեմոլիկի գվոյ ենց հայատը ընդեղ, գվոն կաշի գես բերիրավ էտ կաշինք, կաշինք ընդենց եմ էլ եգել եմ, մի խոսքով գնա տերեղի, ապսոս է թոգիրը ծավում է, դես չի կարելի, շեմոլիկ։ Ցուվեր ճապես ուրախացրած էր տնեցիներին Նա-նա-նա